Yelaket-ը բլոգն ավելի վաղ տեղեկացրել է, որ տևական ժամանակ է, ինչ ըստ խոսակցությունների դերասաններ Վահե Զիրոյանը և Իննա Խոջամիրյանն այլևս միասին չեն։ Նրանց սիրավեպը բուռն էր սկսել, սակայն ըստ լուրերի նույնքան բուռն էլ ավարտվել է։ Նրանք հանդիպել են երկուսով սերիալի նկարահանման հրապարակում, նկարահանվել համբույրի տեսարաններում, հետո ինչպես ընդունված է ասել, դերի տակ էին մնացել։ Առաջին անգամ Վահեն և Իննային միասին բռնացրել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, իսկ հետո նրանք այլևս չէին թաքցնում իրենց սիրավեպը։ Երևում էր զույգը երջանիկ է, Իննան էլ Հայկ Պետրոսյանի հետ բաժանումից հետո կրկին փայլում է, Զիրոյանն էլ Իննային հրապարակավ երգեր նվիրել։ Թե որքանով են նրանց բաժանման նույները համապատասխանում իրականությանը, ժամանակը ցույց կտա, սակայն հիմա էլ ըստ ասեկոսների Զիրոյանը տարվել է իր նոր խաղընկերուհիով, խոսքը Վիկտորիա Սահակյանի մասին է։ Նրանք միասին հանդես են գալիս փնտրվում է տղամարդ ներկայացման մեջ։ Ըստ շշուկների Վիկտորիան ու Զիրոյանը վաղուց է, ինչ արդեն միայն գործընկերներ չեն։ Այս առիթով Star News.am-ը փորձել է կապ հաստատել Վիկտորիայի հետ, սակայն զանգը անպատասխան է մնացել։ Ի դեպ, Վիկտորիա Սահակյանը հանրությանը հայտնի դարձավ Save Million ներկայացումից և սերիալներից, ինչպես նաև կիսամերկ լուսանկարներով, որոնցից շատերն արվել էին Իննա Խոջամիրյանի ներքնած գեստի ապրանքանիշի համար։ Star News.am-ի աչքից չի վրիպել նաև, որ այդ լուսանկարները Վիկտորիան հեռացրել է սոցիալական իր ցանցի էջերից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։